նախագահ, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի քվեարկության տեղը, ժամը, կարգը ներկայացնելու համար, համեցեք։ Շնորհակալություն, հարգարժան պարոն փոխոսնակ, մինչ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի քվեարկությունը ներկայացնեմ նախորդ քվեարկության արդյունքները։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը Ազգային ժողովի առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում առաջադրել է Հռիփսիմե Հունանյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 61-ը, քվեատուփում առկա եղել 61 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Հռիփսիմե Հունանյան կողմ 61, դեմ 0։ Որոշումն ընդունված է, շնորհավորում եմ տիկին Հունանյան եւ հաջողություն եմ մաղթում։ Համեցեք, պարոն Բաբայան։ Շնորհակալություն։ Այժմ ներկայացնեմ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի ընտրության քվեարկության ժամը։ Մենք կսկսենք անմիջապես հայտարարությունից հետո, 12:15, 25 րոպե ժամանակահատվածով, մշտական վայրում, դահլիճին կից գտնվող նախասրահում, քվեաթերթիկն էլ ունի մշտական տեսքը, թեկնածուի անուն, ազգանունը, կողմ եմ, դեմ եմ համապատասխան նշումների վանդակներով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։